Zicem caracta pe tare. Zicem vechi. Hai supra mirea ca n-ați să le țin. Ne lansam geamana. Băi, care vor... Da, vor ce vor rața. Բազմաթիվ այլ աշխատանքներ։
ես շատ եմ հիշում, մեկ անգամ գնացի երիտասարդ պատմությանը փոխվել, ասացի, ապա ես աշխատանքներ եմ ունեմ բժշկական կոլեկտիվացման տարիների բանի և գլուխ չի գալի տաշտանքները, գուցե պլանի ցանկ։ Ասեց, ոչ, ցանկում եք, պլանում թողեք և մի կշտապեսնի մի գների հեղինակները։ Խապշած եկա, հետո հասկացա, որ այդ ցուցակները պահում է տանում կենտկոմ համաձայնեցնում, որ նրանք ընդունեն։ Եվ դրա տակ տպում է պատմիչներ, հիշատակարաններ, հնագիտական պեղումներ, հեչատներ և այլն։ Ահա այդպիսի ազնավորություն էր և մեծ վաստակունի, նաև որպես դասախոս և նրա հիշատակը այնպիսի մնալուն հետք է թողել, երկար չեմ ուզում խոսել, շատ կարելի խոսել, որ միշտ կմնա մեր պատմախոսակը։